Շնորհակալություն, որ ինձ հրավիրել եք։ Այնքան հուզված եմ, որ այստեղ եմ։ Ես միշտ իմացել եմ, թե ինչով եմ ցանկանում զբաղվել, սակայն երբեք պլան չեմ ունեցել, թե ինչպես եմ դրան հասնելու։ Պետք է ուղղակի օգտվել ստեղծված հնարավորություններից։ Կյանքում փորձել եմ ամեն ինչ, սկսած կոշիկների ու թխվածքների վաճառքից։ Իմ վստահությունը եւ հզորությունը էվոլյուցիայի դանդաղ ու հաստատուն աճի մեջ է։ Կարծում եմ, դուք սովորում եք ձեր ճանապարհի ամեն մի քայլից, ամեն մի սխալից ու ամեն մի հաջողությունից։ Ամեն ինչ, ինչ անում եք եւ ինչը ձեր ճանապարհի մի մասն է եղել, որքան դուք սովորում եք դրանից, այնքան ճիշտ քայլեր եք անում։